ինչ տեսակի ղեկավար է պետք, որ վերջապես խաղաղվենք, հանգիստ մեր գործով զբաղվենք, ինքն էլ այդ բոլոր հարցերը լուծի։ Նախ ղեկավարից պետք է մի քիչ վախենանք, հաշվեն, ոչ թե խոսքի Նիկոլ Փաշինյանի նման, ինքը ընդհանրապես ղեկավարի նման էլ չի, ով ինչ ասում է, անում է, հատկապես ադրբեջանցիները, ինչ ուզեցին, տվեցին։ Մեզ երևի ավելի շատ Սամվել Կարապետյանի նման ղեկավար ա պետք։ Եթե լինի, ավելի լավ։ Խելացի, անշահախնդիր, ժողովրդի մասին մտածող, մեր մատաղ սերնդի մասին մտածող, որ բարգավաճենք, ուժեղ բանակ ա մեզ պետք, զինվել ա պետք, մեր հողը մենք ենք պաշտպանել։ Հասկանում եք։ Թուրքի հետ երբեք եղբայրություն չի եղել, դարերի ընթացքը մեզ կեղեքել են, կոտորել են, սվինահար են արել մեր այն հղի կանանց, երեխեքը փորների մեջ կտրել են։ Այդ ձևի մարդկանց հետ ոնց կարելի է։ Այսօրվա դրությամբ 120-130 հազար հայ ժողովուրդ տեղահանեցին, դա կոտորած չէր, դա էլ երկրորդ կոտորածն էր։ Կոտորած էր։ Ինչ մեղք ունեին այդ ժողովուրդը։ Ստալին։ Ստալին ա պետք, որ այն անորակներին նա դաստիարակի, որ ազգը պատի։ Մեզ պետք է երկաթյա ղեկավար, որ ասած է, օրենքը լի, հա, ղեկավարին, որ ձեռ առան, նա ղեկավար չի։ Աղջիկ ջան։ Էլն եմ ասում, մի քիչ խստություն ա պետք, խստություն ա պետք, որ ժողովուրդը հավատ ներշնչի։ Հա, ոնց որ բրախ լամա երզիրել, ու ինչ ուզենա, էն էլ անում։ Բրախ ա։ Երկրի ղեկավարը պետք ա լինի ժողովրդավարական։ Չգիտեմ, իմ կարծիքով էդ ա՝ ժողովրդավարական, ժողովրդասեր, ազգասեր, հայրենասեր։ Ազգին դավաճան չլինի։ Պետք ա երկրի ղեկավարը այդպիսին լինի։ Գիտեք ինչ, մի քիչ տղամարդկություն ունենա, մի քիչ կյանք տեղացնի։ Իսկ ցածրից աշխատած, ստեղծած, ամեն բնագավառ անցկացած մարդ էլի, ամեն ինչին ծանոթ էլի, սաղի հոգեբանությունները իմանա, փոքրից մինչև մեծ է։ Ասենք ինքը ինֆորմացիաներ կարող ունենա ու վերջ։ Բայց ասենք հլի Գագիկ Ծառուկյանը կամ ասենք այս Սամվել Կարապետյան ասիր, Այո։ Նրանք զրոյից սկսել են, բարձր բանի են հասել։ Մենակ որ գնա Ալիևի կողքին կայնի մի բան այլ մի քանի միավոր ա, մի անգամից։ Իսկ չէ, Այսինքն ձիգ հլնի, պինդ հլնի։ Ա մի քիչ բան էլի, էլի գործ արած ունենա, մի բան արած ունենա, որ գիտես ինչ, հազարավոր աշխատանքատեղեր բացած մարդիկ են։ Դրանք արդեն դա մի բան, ոնց են ասում, վաստակ ունի արդեն։ Մի բան ունի արած ժողովրդի համար, հանրապետության համար։ Երկրի ղեկավարը պիտի լինի ժողովրդի կողմից, ժողովրդի հոգսերը հոգա, ուրիշ ոչ մի բան։ Ուժեղ, օրինապաշտ, դեմոկրատ, ինչ ասեմ, ազգապաշտպան եւ այլն։ Զգաստ, խորիմաստ, մի քիչ էլ պահանջատեր։ Ինքը մի քիչ շատ ներող է, փափուկ է։ Ես միշտ էլ գտնում եմ, որ երկրի ղեկավարը նախ պետք է լինի համարձակ։ Դրսում լինի համարձակ այդ բանակցությունների բանի ժամանակ։ Պետությունների ղեկավարների հետ բանակցությունները վարի համարձակ, իսկ ներսում կոմպրոմիս լինի, իրար հասկանան, այդ կուսակցությունները, այդ բազմակուսակցություն, բոլոր կուսակցությունները մի նպատակ ունենան, միանան, իրար հետ գործեն, թե չէ Կռիլովի առածի նման ամենքը մի կողմ են ձգվում։ Նորմալ մարդ էլի, հայրենասեր մարդ էլի, գա նստի ղեկավարի, որ հայրենիքի համար մտածի, չգա նստի անուն հանի, թե ես անում եմ, անում եմ, բայց լավ էլ ուտում եմ։ Всё, այդքան բան։